Հայաստանի կառավարությունը պատրաստ է աջակցել վարչապետի հեռախոսազրույցը ունեցել Լիբանանի նախագահի հետ։ 600-ից ավելի վիրավորներ Բեյրութի պատյուններից գալի վնասները կրել նաև հայ համայնքը, Շանտ Դյուզին մանրամասներ են պատմել ականատեսները։ Որն է եղել ավելի քան 2700 տոննա ամոնիումի նիտրատի պատյունի պատճառը Լիբանանի մայրաքաղաքում տեղի ունեցած ողբերգության տարբեր վարկածներ են շրջանառվում։ Համաճարակի տարածման տեմպը մի փոքր նվազել է, վարակ է հայտնաբերվել թեստավորվածներից շուրջ 15%-ի մոտ։ Նորակոչիկների երթման արարողություններին ծնողները ներկա չեն լինի, հակահամաճարակային միջոցառումներ զինված ուժերում։ Ինչ սկզբունքով է որոշվում սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուները, իմ քայլը խմբակցությունն այսօր նիստ է հրավիրել։ Դատաքննության փուլն ավարտվեց, ՊՊՑ գնդի գրավման գործով դատարանը հաջորդ շաբաթ կլսի դատախազներին։ Պարզես Շանթի եթերում Հորիզոնի հերթական թողարկումն է։ Վարչապետը հեռախոսազրույց է ունեցել Լիբանանի նախագահ Միշել Աունի հետ։ Նիկոլ Փաշինյանը զորակցությունն է հայտնել Լիբանանի բարեկամ ժողովրդին եւ նախագահին։ Վարչապետը Հայաստանի իշխանությունների պատրաստակամությունն է հայտնել օժանդակություն ցուցաբերել եղբայրական ժողովրդին։ Նախագահ Աունը երախտագիտություն է հայտնել Լիբանանի կարիքների հիման վրա Հայաստանի կառավարության կողմից աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար։ Նա տեղեկացրել է, որ երկրի իշխանությունները գործադրում են ամենջանք ստեղծված խնդիրները հնարավորինս շուտ հաղթահարելու համար։ Լիբանանում Հայաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է Լիբանանում գտնվող հայ խաղաղապահների հետ։ Դեսպանի հաղորդմամբ խաղաղապահներն իրենց ծառայությունն իրականացնում են հարավային սահմանի ուղությամբ, որը բավական հեռու է տեղակայված դեպքի վայրից։ Խաղաղապահների կյանքին վտանգ չի սպառնում եւ նրանք շարունակում են իրականացնել իրենց բնականոն ծառայությունը։ Այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննան Աղդալյանը։ Հիշեցնեմ, որ Բեյրութի նավահանգստում տեղի ունեցած պայթյուններից մահացած լիբանանահայերի թիվը վերջին տեղեկություններով 6-ն է։ Հայտնի է շուրջ 100 վիրավորների մասին, այս թվերը կարող են աճել, քանի որ մեծ է անհայտ կորածների թիվը։ Լիբանանում Հայաստանի դեսպանությունն աշխատում է արտակարգ ռեժիմով, գործում է թեժգից։ Բեյրութում 3-3-օյան տեղի ունեցած հզոր պայթյունների հետևանքով նյութական վնասներ է կրել նաև Մեծիտանը Կիլիկիո կաթողիկոսարանը։ Անթիլիասի մայրավանքում վնասվել են մայր տաճարի դռները, ջահերը, պատուհանները։ Վնասներ են կրել նաև Վեհարանը, հայագիտական եւ մանկավարժական կենտրոնները, Կիլիկիա թանգարանը։ Պայթյունից կոտրվել են նաև նավահանգստից 15 կիլոմետր հեռու գտնվող Հայաստանի դեսպանատան պատուհանների ապակինները։ Ինչ վնասներ են հասցրել պայթյունները հայկական թաղամասերում, ինչպիսին է ներկայում իրավիճակը Բուրջ Համուդում, այս մասին մանրամասները հրապարակել Լիբանանյան Վանաձայն ռադիոկայանը, հետևանքների մասին լիբանանահայ գործիչները պատմել են նաև Շանտ Դյուզին։ Ժամը 6:03, երբ որ ես իմ մասնական թարմանադունես գուղվեի դեպի Բուրջ Համուդի հիվանդները մեկում դունը։ Երբ որ հասա Խաչմերուվա եւ հոն բադայեցավ այս մեծ բայթումը, նախքան այդ օդի մեջ անբամած պաներմը դեսասի, որ չի կնարալալ, որ օգոստոսի սկիզբին անցրև կամ ամբ բադայի, սակայն բայթումը, որ եղավ, շատ ցնցիչ էր։ Իմ առջևի նաշարժս օդի ելավ, ետևի նաշարժի սավագիները պշրվեցան, խանութները մարդիկ թուրս տրան, ահա որ երևույթ էր։ Ամիջապես հասա հիվանդին, նայեցա, որ ինքը լավ է, բարեպախտաբար բանիկ գտնված է ինքը, քանի որ գործողության բան ունի իրեն հետնելիք, սակայն իր գործավորները բոլոր վիրավորված էին, ահա որ վիճակ էր։ Պետք չունի մանրամասնելու, սակայն երբ որ դուն ուղվեցա, որ Բեյրութի գետրոնեն, այսինքն 10 կիլոմետր անդին էր, զարմացա, երբ որ տեսա, որ արդեն գարաժի նգուղի երգատիա թուրը դեղին ելած դրած է։ Գրնակ երևակայել, թե ինչ ուժեղ ահեղ բայթում եղած է։ Բոլոր ժողովրդին վիճակը հիմա, այսինքն վերկերը լիզելու վրա է գրնանգսել։ Քունչ են կնացած, շատ վատ վիճակ։ Մարդիկ գերացանեն, որքան դարմանատունի մեջ, այսինքն գարեր տանեք և այլն, բայց ասենք, որ հոսանքալ չունեինք, հոսանքի բագաս կար ամբողջ Լիբանանի երկայնքով։ Մեր և ձեր սիրելի Բուրջ Համուդը և Բեյրութի հայկական շրջանները աղետահար վիճակի մեջ են։ Կանտումը համադարած է։ Հայկական ընտանեկան օջախները ասկային
եգեգեցական, գրտական, պարեսիրական, ուսակցական, միութենական բոլոր գարույցները ենթարկված են մեծ վնասներու։ Ունինք զոհեր և վիրավորներ։ Վիրավորները արդեն իսկ ստանան անմիջական բուժում և հույսով ենք, որ շուտով կվերադառնան իրենց տուները։ Մեր մաղթանքն է, որ զոհերու թիվը հավելում չարձանակր է։ Այո, դժվար է բահը, բայց գանկուն է բուրճամուդը և բատնեշի վրա է լիպանահայությունը, պատրաստ հավաքական ջիկով ու գիտակցությամբ շրջանցելու նաև այս հավաքական աղետը։ Բուրճամուդի քաղաքապետությունը և մեր երդասարտությունը արդեն իսկ սկսած են մաքրել ճամփաները և ժողովրդին ընծերել ամեն տեսակի օժանդակություն։ Արդասահմանեն հասնող բոլոր զորակցական արդահայտությունները կգոտեբնդեն մեզ այս հանգրվանին և գունավորեն մեր երթը ամուր գարչած մնալու այս համայնքի, այս կաղուտի համահայկական տերագադարության և նայելու աբակային նոր հույսերով, նոր դեսիրքով, որովհետև այս է լիպանահայությունը, այս է անոր երթը և պիտի մնա գանկուն, պիտի շարունակե իր նպատակասլաց աշխատանքը միշտ ի խնդիր մեր համահայկական դենչերու և երազներու իրականացման։ Մենք ժողովրդային դուներու շրջանն ենք սիրելիներ, ուր որ մենք լիպանացենք, մեսեք են շահաբի եգսենք, այդ շրջանն ենք, հայահոտ շրջանգը համարվի հոսալ կնանգանա պարսելներ, մեծ տիվով հայորդիներ, ես նույնիս հարազատներ ունեմ այս շրջանի մեջ կաբրին։ Ինչպես կլսենք բոլոր շրջաններում մեջալ, բոլոր թաղամասերում մեջալ ագումպի դղակը պատրաստ եղած են և օժանդակած են բոլոր հայորդիներուն։ Նաև ոչ կտեսնենք ցուցափեղը խանութին ամբողջությամբ։ Ինչ է։ Գրասենյակ։ Ինչպես կտեսնենք գրասենյակը ամբողջությամբ վնասված է։ Մարդկային վնաս եղավ, մեկում կամ եղավ։ Բարկաստ։ Ունի աբագիները մոլոր։ Մեկ է դաբագի չի գնալ։ Ձեր դուննա վնասված է, իսկ ձեր գործադեղին, որ հոսք գտնվի։ Վնասված է։ Մեկ է թաղը մտնի։ Ինչես կտեսնեք, ամբողջ թաղը ժողովուրդը այդ աշխատանքի մեջ է։ Բարև, ինչու ես եք, ինչ վնասներ ունեցաք։ Քնիքին նման աչևի աբագիները կրետը վնասված են։ Դուրերը նենցի և դունը ամպողջովին լման աբագիներ դուրորը։ Մեկ նկարներ պարկազով որ մեկում բամաշերը։ Պետրութում տեղ ունեցած պայթյունների զոհերի թիվը գերազանցել է 104,000-ից ավելի մարդ վիրավոր է կան հարյուրավոր անհետ կորածներ, 250,000 մարդ անօթևան է մնացել։ Բեյրութի քաղաքապետի գնահատման պայթյունը միլիարդավոր դոլարի նյութական վնաս է հասցրել քաղաքին։ Լիբանանում այսօրվանից երրորդ սուք է հայտարարվել։ Պայթյունների պատճառը եղել է ամոնիումի նիտրատի ոչ պատշաճ պահպանումը։ Բեյրութում տիրող իրավիճակի մանրամասները տեսանյութում։ Լիբանանում շարունակում են վերացնել 2000 պայթյունների հետևանքները, որոնք մայրաքաղաք Բեյրութում որոտացել էին օգոստոսի 4-ի երեկոյան։ Պայթյուններն այնքան հզոր են եղել, որ նավահանգիստն ամբողջությամբ ավերվել է։ Մոտակա թաղամասերը լուրջ վնասներ են կրել։ Շենքեր են վնասվել նույնիսկ պայթյունի վայրից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Ամբողջ քաղաքի փողոցները լցված են կոտրված ապակիներով։ Պայթյունը զգացել են անգամ շուրջ 200 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կիպրոսում, կարծելով թե երկրաշարժ է տեղի ունեցել։ Լիբանանի իշխանությունները հայտնել են, որ զոհերի թիվը կարող է աճել, քանի որ փլատակներում դեռ մարդիկ կան։ Բեյրութի հիվանդանոցները գերբեռնված են հազարավոր վիրավորների հոսքի պատճառով։ Առաջին պայթյունից մեր տունը ցնցվեց, կարծեցինք երկրաշարժը, այնուհետև 10-ից 15 վայրկյան հետո երկրորդ պայթյունը եղավ, տանապակիները փշրվեցին։ Ես գնացի հիվանդանոց, սակայն այն լիքն էր, մեկի ոտքն էր կոտրվել, մի երեխա ծնողներին էր փնտրում։ Ես եկա տուն և ինքս զբաղվեցի վնասվածքներով, քանի որ դրանք թեթև էին։
Ես պատերազմ եմ տեսել, նկարահանել եմ պատերազմական գործողությունները։ 2006 թվականին Լիբանանի հարավում ականատես եմ եղել նման բանի, բայց այսպիսի ավերածություններ եղել են մեկ ամսում, իսկ այստեղ ընդամենը մեկ պայթյունը բավական էր։ Սա աղետ է։ Առաջին պայթյունը լսեցի, երբ տանն էի, որն այստեղից շատ հեռու է։ Մեր տունը ցնցվեց, այնուհետև երկրորդ պայթյունը որոտաց։ Մեր տանն ամեն ինչ վնասվել է։ Ըստ Լիբանանի իշխանությունների պայթել է 2750 տոննա ամոնիումի նիտրատ, որը հայտնի է նաև որպես ամոնիումային սելիտրա։ Դյուրավար այս նյութը օգտագործվում է որպես պարարտանյութ, նաև ռազմամթերքի արտադրության մեջ։ Ըստ տարբեր տեղեկությունների նյութը 6 տարի առաջ արգրավվել էր նավերից մեկից, ու այդ ընթացքում պահվել նավահանգստի պահեստում առանց անվտանգության միջոցառումների պահպանման։ Ըստ վարկածներից մեկի պայթյունի պատճառը եղել հրդեհը, որը ծագել է երակցման աշխատանքների ժամանակ։ Լիբանանի վարչապետ Հասան Դիաբը հրահանգել է հետաքննել պայթյունի պատճառները, իսկ մեղավորներին խստորեն պատժել։ Այն, ինչ այսօր տեղի ունեցավ, անպատիժ չի մնա։ Բոլոր պատասխանատուները կվճարեն սրա համար։ Ես դա խոստանում եմ զոհերի հարազատներին և վիրավորներին։ Վտանգավոր պահեստի մասին բոլոր մանրամասները կբացահայտվեն։ Պայթյունից թեթև վնասվածքներ են ստացել նաև Հասան Դիաբի կինը, դուստրը և խորհրդականները։ Վնասվել է նաև վարչապետի նստավայրը։ Լիբանանի նախագահ Միշել Աունը նախարարների խորհրդի արտակարգ հանդիպում է հրավիրել և կոչ է արել Բեյրութում երկշաբաթյա արտակարգ դրություն հայտարարել։ Նախագահը նաև հայտնել է, որ 2020 թվականի բյուջեից 66 միլիոն դոլարին համարժեք գումար կտրամադրվի աղետի հետևանքների վերացմանը։ Լիբանանի իշխանությունները պայթյունը հարցակում չեն որակել, սակայն Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Լիբանանին օգնություն առաջարկելիս տեղի ունեցածն անվանել է հարցակում։ Դա նման է պայթեցման, ես հանդիպել եմ մեր գեներալներից մի քանիսին, նրանք ինձնից լավ գիտեն և սա համարում են հարցակում, ինչ որ տեսակի ռումբի պայթյուն։ Լիբանանի պաշտոնյաները մտահոգություն են հայտնել ամերիկյան իշխանությունների կողմից հարցակում բարի գործածման կապակցությամբ։ Աշխարի բազմաթիվ երկրների ղեկավարներ ցավակցություն են հայտնել Լիբանանին։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը միջազգային հանրությանը կոչ է արել աղոթել Բեյրութում տեղի ունեցած հզոր պայթյունի զոհերի համար։ Եվրամիության պետությունները, Մեծ Բրիտանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը, Թուրքիան և այլ պետություններ Լիբանանին օգնելու պատրաստակամություն են հայտնել։ Քաթարը, Քուվեյթը և Իրաքը խոստացել են դաշտային հիվանդանոցներ ուղարկել Բեյրութ։ Ֆրանսիան նույնպես Բեյրութ կուղարկի 500 հոգու համար նախատեսված շարժական հիվանդանոց, ինչպես նաև երկու ռազմական ինքնաթիռ 15 տոննա զարգավորումներ և անձնակազմի 55 անդամի։ Վաղը Լիբանան կմեկնի նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, իր աջակցությունը հայտնելու ողբերգական պայթյունի կապակցությամբ։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Անդրադառնանք կորոնավիրուսային իրավիճակին, այսօրվա տվյալներով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 288 նոր դեպք, ապակինվել է 478 մարդ, արձանագրվել է մահվան 2 դեպք։ Մահացածներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 998-ի, 228-ը գրանցվել է այլ ուղեկցող հիվանդությունների պատճառով։ Երեկվա ընթացքում իրականացվել է 1848 թեստավորում, ընդհանուր հաստատված դեպքերի թիվը 39586 է, առողջացածներինը 30850։ Այս պահին փաստացի բուժվում է 7738 հիվանդ։ Օգոստոսի սկզբի դրությամբ կորոնավիրուսով հիվանդացել և հակամարմինները ձեռք բերել մոլորակի բնակչության 10%-ից պակասը։ Դա նշանակում է, որ կոլեկտիվ իմունիտետի ձևավորումը դեռ երկար կտևի, քանի որ դրա համար հարկավոր է, որ հակամարմիններ լինեն մարդկանց 60-70%-ի մոտ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նաև հայտնել է, որ վերջին ամիսների ընթացքում COVID-19-ով վարակվելու դեպքերը 3 անգամ ավելացել են երիտասարդների շրջանում։ Նոր կորոնավիրուսային վարակով պայմանավորված զինված ուժերում շարունակվում են հակահամաճարակային ու կանխարգելիչ միջոցառումները։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ նորակոչիկների զինվորական երթման արարողություններն իրականացվելու են միայն զորամասերի մշտական տեղակայման վայրերում։ Բացառվելու են բոլոր տեսակի հրավերները, տեսակցություններն ու ընդունելությունները։ Նախարարությունը ծնողներին խնդրում է ըմբռնումով մոտենալ ժամանակավոր սահմանափակումներին, որոնք կիրառվում են զինծառայողների առողջության պահպանման և զինված ուժերի բնականոն կենսագործունեության պատշաճ իրականացման նպատակով։ Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունն այսօր նիստ է հրավիրել։ Փակ նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույց է ունեցել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Նիկոլայ Բաղդասարյանը։ Նա տեղեկացրել է, որ օրակարգի առանցքային հարցը վերաբերել է սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուների ընտրությանը։ Տեսակետներ հնչեցրեցինք, փաստեր ներկայացվեցին,
պատգամավորների կողմից, դրական եւ բացասական, եւ յուրաքանչյուր պատգամավոր իր խղճի առաջ քվեարկություն կկատարի կողմ կամ դեմ, թվալ տեխնացիոն։ Ձեր գործընկերներից մեկը նույնիսկ Facebook-ում ստատուս էր գրել հումորային, նաեւ որ պարակտում չկա, այսինքն ուզում եմ հասկանամ, ընդհանուր դիրք որոշում եք ձևավոր է այս մասով, թե դեռ վերջնական չի։ Սա հերթական ընտրություններն է ազգային ժողովում տեղ ունեցած, պետք է ծայրահեղականացնել, հա, եթե ընտրվյալ տեխնացուն ապա այսպես կնի, եթե ընտրվյալ տեխնացուն ապա այսպես կնի, ես այդտեղ ոչ մի ծայրահեղական բան չեմ տեսնում, ուղղակի պետք է մենք մեր համար սահմանենք չափանիշներ, եւ պահպանելով սահմանության մեջ ընդգրկված այն չափանիշները, որ տեխնացուն պետք է լինի ապա քաղաքականացված անձ, տեխնացուն պետք է լինի ունենա համապատասխան գիտելիքներ եւ որակումներ, որպեսզի մոտակա 12 տարվա մեջ իրականացնի սահմանական արդարացում, որովհետեւ մենք ընտրում ենք այսօր, բայց կարող է ինքը լրիվ այլ իշխանության օրոք իրականացնի սահմանական արդարացում, այսինքն մենք պետք է հասկանանք, որ մենք ընտրում ենք մի անձի, որը մոտակա 12 տարվա մեջ պետք է պատասխանատվություն կրի սահմանության համար, սահմանական արդարացման համար եւ այնպիսի արժեքներ պետք է ունենա, որպեսզի մեր պետությունը բերի այն բարձունքների, որոնք ես եւ դուք ցանկանում եք։ Հետևաբար այդ զգացմամբ ես մենք մեր որոշումը կկայացնենք։ Նախագահ Արմեն Սարգսյանը վարչապետից ստացել է առաջարկություն փոխոստիկանապետ Հայկ Մհրյանին աշխատանքից ազատելու վերաբերյալ, այս մասին հայտնում է Արմեն Պրեսը։ Նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունից հայտնել են, որ նախագահը դեռևս չի ստորագրել ազատման հրամանագիրը։ Համաձայն մամուլում շրջանառվող տեղեկությունների, աշխատանքից ազատվում է նաև փոխոստիկանապետ Տիգրան Եսայանը։ Նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունից հայտնել են, որ այս պահին Եսայանին պաշտոնից ազատելու մասին առաջարկություն նախագահը վարչապետից չի ստացել։ Այսօր ավարտվել է 2016 թվականին ՊՊՑ գնդի գրավման գործով դատավարության դատաքննության փուլը։ Ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի դատավոր Մեսրոպ Մակյանը հայտարարել է, որ առաջիկայում դատական վիճաբանությունների փուլն է։ Հաջորդ չորեքշաբթի կլսեն մեղադրող դատախազներին, այնուհետև ըստ կարգի հնչելու են դժողների իրավահաջորդների, մեղադրյալների, պաշտպաների ճառերը։ Համաստանյալների վերջին խոսքը լսելուց հետո դատարանը կհեռանա խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն այսօր խուզարկություն են իրականացրել M Group շինարարական ընկերության հյուսիսային պողոտայում գտնվող գրասենյակում։ Ըստ ընկերության փաստաբան Ամրամ Մակինյանի, ոստիկանները փաստաթղթեր են արգրավել։ Առայժմ հայտնի չէ, թե ինչ գործի շրջանակներում են իրավապահների գործողությունները։ Ոստիկանությունը դեռևս պաշտոնական հաղորդագրություն չի տարածել։ M Group ընկերության կայքից տեղեկանում ենք, որ այն շինարարական բազմապրոֆիլ գործունեություն ծավալող ընկերությունների խումբ է։ Ընկերությունը գործունեություն է ծավալում Հայաստանում, Ռուսաստանում, Վրաստանում, Ղազախստանում, Բելարուսում, Ուզբեկստանում, Տաջիկստանում եւ այլ երկրներում։ Անդրանի ծառայությունները կարգավորող հանձնաժողովն այսօր Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը նախազգուշացնելու մասին որոշման նախագիծ է ընդունել, դրանով նաև պարտավորեցրել է երկրում հայտարարված արտակարգ դրության ավարտից հետո 6-ամսյա ժամկետում հանձնաժողովի նոր ձևին համապատասխան բաժանորդների հետ վերակնքել էլեկտրաէներգիայի մատակարարման պայմանագրերը։ Հանձնաժողովի կողմից հարուցված վարչական վարույթի ընթացքում պարզվել էր, որ ընկերությունը խախտել է հանձնաժողովի պահանջը, այն է, մինչև ընթացիկ տարվա մարտի 1-ը չի վերակնքել բաժանորդների հետ կնքված էլեկտրաէներգիայի մատակարարման պայմանագրերը եւ մինչ այդ ժամկետի ավարտը չի դիմել հանձնաժողով այն երկարաձգելու համար։ Այսքան էր այժմի լրատվությունը, հորիզոնը թարմացված լրահոսով, եթերում կլինի ժամը 20-ին առայժմ։